Բարի լույս։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մայիսի 3-ն է, օրը ուրբաթ։ Ավարտվեց աշխատանքային շաբաթը, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ուրբաթ է, եւ մենք այդ ընթացքում հասցրեցինք անդրադառնալ մի շարք հետաքրքիր իրադարձություններին, եւ արև դրսի եղանակը իսկապես որ վերջին աշնանային եղանակն է, այո։ Այո, կանխատեսվում է, որ մայիսն էլ կառանձնանա չափավոր տաք եւ տեղումնառատ օրերով։ Մի փոքր կզովանանք, կարնային մեղմ օրերին էլ կջերմանանք խմելով համեղ եւ տաք անուշաբուր ակբար թեյը։ Եթե մենք էլ տանից դուրս գալուց հիշեք, որ արդեն եղանակը կոնկրետ ցրտել, այսօր առավոտյան օրինակ զեյթունում 12 աստիճան էր, չխափնվեք, որ չհիվանդանաք։ Իսկ համեղ թեյը ամենահաճելի երևույթներից է, եւ հենց այդ պատճառով էլ մենք օրը սկսում ենք մեկ բաժակ տաք եւ շատ համեղ ակբար թեյով, որովհետեւ այն մեծ տեսականի է առաջարկում եւ իսկապես հրաշալի համ ունի։ Սրի Լանկայի Փարթամ անտառներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի, հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Ցելոնյան թեյի առաջատար ակբար թեյերը գարնանային պայծառ առավոտների եւ զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Արագ, իսկ այսօր մարտի 3-ն է։ Մայիսի Այո, մայիսի 3-ն է, մամուլի ազատության համաշխարհային օրը։ Այս օրը սահմանվել է 1993 թվականին Միացյալ Ազգերի կազմակերպության գլխավոր վեհաժողովի կողմից եւ հաստատել, որ ազատ, անկախ եւ բազմակարտություն ապահովող մամուլը ցանկացած ժողովրդավարական հասարակության անհրաժեշտ բաղկացուցիչն է։ Մամուլի ազատության համաշխարհային օրը կոչված է հիշեցնելու միջազգային հանրությանն այն մասին, որ մամուլի եւ կարծիք արտահայտելու ազատությունը հիմնարար ազատություններ են, որոնք անմագրված են մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում։ Գիսկ գեր ինֆորմացված եւ տեղեկատվական անդադար հոսքերի մեջ չափազանց կարեւոր է ազատ մամուլի եւ պրոֆեսիոնալ լրագրողների դերը։ Այո, լրագրողի մասնագիտական աշխատանքը կարեւոր է պետության քաղաքականության առաջնահերթությունների եւ հասարակական կարծիքի ձևավորման ու այդ կերպ պետության նկատմամբ քաղաքացիական վերահսկողության երաշխավորման հարցում։ Սա իհարկե մի փոքր անհասկանալի է թվում նախադասությունները, բայց ի վերջո լրագրությունը ցանկացած հասարակության պատկերն է։ Եվ այսօր առավել քան կարեւոր է, որ մեզանից լինի իսկապես խոսքի ազատություն եւ լրագրողներն էլ հասարակությանը ներկայացնեն ճշմարիտ եւ օբյեկտիվ լրատվություն։ Եկեք շնորհավորենք մեր բոլոր գործընկերներին եւ մաղթենք լրագրողներին հարիր մասնագիտական գործունեություն, եղեք ազատ, անկախ եւ ազնիվ հավատարիմ մասնագիտական սկզբունքներին եւ կոչման, որովհետեւ քիչ առաջ մենք հենց խոսում ենք դրանից, ազնվությունից եւ անկեղծությունից, որը կարեւորը բոլոր մասնագիտության մեջ եւ նաեւ մարդու կյանքում առհասարակ։ Երևանի ու Երևանյան սիրո մասին խոսենք այսօր։ Իսկապես սեր կա այսօր երկնքում Երևանի, այո։ Այո, որտեղ այսօր ծվել է մեր շատ լավ ընկեր, ձեր կողմից շատ սիրելի դերասան Վարշամ Գևորքյանը։ Մենք շնորհավորում ենք Վարշամին, ամենալավը, ամենաբարին եւ լիքը լավ դերեր ու ծափահարություններ։ Այո, Վարշամը բացառիկ ազնիվ եւ անկեղծ մարդկանցից է, դրա համար մենք Վարշամ քեզ շատ սիրում ենք եւ մաղթում ենք քեզ հրաշալի օր։ Այո, ձերքով ենք անում։ Հիմա համառոտ այն թեմաների մասին, ինչի շուրջ կզրուցենք մեր հյուրերի հետ, նախ կանդրադառնանք ծաղկուն 5-րդ միջազգային փառատոնին, որը նվիրված էր Փարի միջազգային օրվան։ Փառատոնի շրջանակում մեկ հարկի տակ էին արև հավաքվել, ինչպես Հայաստանի, այնպես էլ մի շարք մարզերի պարային համույթների եւ ճախմբեր, եւ տարբեր երկրներից ժամանացյուրեր, ներկայացուցիչներ, ազգային մշակույթն ու ինքնությունը ցնծում էր։ Շատ հետաքրքիր է, այնուհետև մեր հյուրերի հետ զրուցելու ենք վաղը մայիսի 4-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կայանալիք անվանի երաժիշտներ Չութակահար Նիկոլայ Մադոյանի եւ դաշնակահար Նիկիտա Մնդոյանցի համերգի մասին։ Այո, երկարվեստը կմնա մեր ծիրախում, որովհետև տաղավարում հետո հյուրընկալելու ենք նոր ալիք մրցույթի ազգային փուլի հաղթողներ Անահիտ Հակոբյանին եւ Մովսես Մովսիսյանին։ Նրանք ազգային փուլը հաղթահարել են եւ պետք է մեկնեն շուտով նոր ալիք մրցույթի։ Դրանից հետո մենք զրուցելու ենք հաղթանակի նոր ալիք մրցույթի Մոսկվայի փուլի մասին։ Էնպես որ շատ հետաքրքիր եթեր է սպասվում եւ այս բոլոր թեմաների շուրջ կզրուցենք մեր հյուրերի հետ, կներկայացնենք նաեւ մենք edge-ը կբացահայտենք օրվա
բաղադրատոմսը, իսկ մինչ բաղադրատոմսի բացահայտումը մենք ուզում ենք ներկայացնել ձեզ մեր գործընկերոջը։ Այո, աշտարակ կատ ապրանքանիշը շուրջ 30 տարի կաթնամթերքի շուկայի առաջատարներից է, ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը։ Աշտարակ կաթը ունի կաթնամթերքի պանրի և պաղպաղակի լայն տեսականի։ Ընկերության համար առաջնային է սպառողների առողջությունը, այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը։ Հրաշալի է, դե ինչ, իսկ այս պահին պահն է հասունացել, որպեսի խոսքը վերջապես փոխանցենք Սաթենիկին։ Բարի լույս մաղթենք Սաթենիկին։ Բարի առավոտ, այսօր մենք ոչինչ չենք կերել, ինչ նախաճաշ ենք պատրաստում։ Բարի լույս Սաթ։ Բարի առավոտ Արտա, Կարև, բարի լույս հավատարիմ հերոստատիտողներ, հոգ չէ, ես անպայման ձեզ կկերակրեմ, իդեպ երեք պատրաստել էի շատ համեղ նախաճաշ տոստի հացով, քանի որ մի քանի հատ մնացել է, որոշեցի այսօր այդ տոստի հացով էլի հետաքրքիր նախաճաշ առաջարկեմ, որը հագեցնող է, շատ պարզ բաղադրիչներ են, վստահ եմ։ Բոլորի տանը կա, նույնիսկ եթե տոստի հաց չունեք, կարող եք ցանկացած տեսակի հացով փոխարինել, այն փափուկ մասը հանել, չոր հացը հատկապես օգտագործել, կասեմ ինչ են անելու։ Պարզ բաղադրիչներ են հարկավոր, ինչպես նշեցի, կարակ, սամիթ, ցանկացած տեսակի պանիր, նույնիսկ սպիտակ տեսակի պանիր կարող եք օգտագործել, սամիթ, մի փոքր աղ և սեր։ Ջեռոցի մեջ կարող եք այդ ամենը պատրաստել, կարող եք նաև տապակի վրա տշտժացնել, իդեպ շատ համեղ է լինելու, նաև հարկավոր է դասական բաղադրատոմսում սխտոր, բայց քանի որ մենք եթերից հետո բոլորս ունենք մեր վածքը, մեր աշխատանքը, այս պահին ես կօգտագործեմ սխտորի փոշի, դե եթե ասում եմ սխտորի փոշի, միանշանակ համեմունք հասկանում ենք Tonyan's Family Company կողմից առաջարկված բազմազան յուրօրինակ համեմունքները, այսօր ուզում եմ առանձնացնել կարմիր վարդագույն պղպեղը, հատիկավոր, հիմա միասին բաց կանենք, այստեղ ես կկտրեմ, զավատոյեց ես առաջարկում է այս համեմունքը, վարդագույն պղպեղ, որը նախատեսված է սթեյքերի համար, բայց ունիվերսալ է, աղցանների վրա կարելի ավելացնել, նույնիսկ պեչենի պատրաստելիս կարելի եք օգտագործել, այնպես որ սիրելի հերթադիտողներ, ասեմ նաև, որ բարենպաստ ազդեցություն ունի մարսողության գործընթացի վրա, աղեստամունքսի տրակտի համար, եթե խնդիր ունեք, կարող եք օգտագործել, իսկ ինչ վերաբերում է մնացած համեմունքներին, հենց այս պահին կլինի ձեր էկրաններին, ես էլ կասեմ, իսկապես անփոխարինելի է դարձել ինձ համար, և իմ տան խոհանոցում, և բարի լույսյան խոհանոցում, հենց այս պահին ամբողջականը ձեր էկրաններին է, ասեմ ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը, համեմունքները բազմազան են, յուրօրինակ, ընկերությունը արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում, և ներկայացնում այս տեսականին Զալատոյե ջեստը և Մասիս ապրանքանիշներով, չմոռանամ ասել, որ արդեն հասանելի է Մասիս ապրանքանիշի գրուպեղենը, իսկապես չեմ պատկերացնում խոհանոցային Երուսաղեմը առանց այս համեմունքների։ Դե ինձ սիրելի հեռուստատիտողներ, ես իհարկե կպատրաստեմ, կանցնեմ աշխատանքի, որովհետև կարակը սենյակային ջերմաստիճանի է հարկավոր, արդեն հալել է, պատարակաղով ես տրորելու եմ, ավելացնելու եմ մնացած բաղադրիչները, շատ բարձ նախաճաշ եմ առաջարկում և տոստի հացի վրա կսելու եմ, դե իհարկե դա երկրորդ միացման ընթացքում, այս պահին ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը, խոսքը դարուինքի մասին է, որ ներկայացնում է կարմելիտա թխված կալիպլիթը, այս պահին ձեր էկրաններին կլինի, տեսականին, չորսն են, ասեմ, որ հավատարի մնալով իր սկզբունքներին, դարուինք ընկերությունը այսօր սպառողին ներկայացնում է իր նոր արտադրանքը, կարմելիտա թխվածքաբլիթը, որը գեղեցիկ փաթեթավորմամբ արդեն վաճառքում է 4 տարբեր համերով։ Կարմելիտայի հիմնական բաղադրիչը դա վարսակն է, որը համադրված է չամիչով, պնդուկով, գետնանուշով, կտավատի և քունջուտի սերմերով։ Թխվածքաբլիթները այս բաղադրության շնորհիվ բարելավում են մաշկի որակը, նպաստում քաշի կորստին, ասեմ կարմելիտան արդեն հասանելի է նաև բոլոր սուպերմարկետներում։ Ինչպես նկատեցիք, ես այսօր ոչ մի մասային բան չեմ առաջարկում, բայց մենք ունենք հավատարիմ գործընկեր, խոսքը բեկոնի մասին է, որ մսարային տարբեր հետաքրքիր նախաճաշերի համար, նախատեսված ճաշերի համար, նախատեսված տեսականի առաջարկում ձեր էկրաններին կլինի բեկոնի ամբողջ տեսականը, ես էլ կարող եմ մանրամասել, թե երբ կարող եք օգտագործել և ինչ փաթեթավորմամբ են նրանք առաջարկում, իսկ այս տեսականին, որը հիմա կլինի ձեր էկրաններին, դու կարող եք ցանկացած սուպերմարկետում ձեռք բերել։ Բեկոն պրոդուկտ ընկերությունը հոգ է տանում իր սպառողների մասին, արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի, ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը նրբերշիկների մեծ տեսականի առաջարկում՝ կաթնային, պաներով, հորթի, բավարական։ Վստահ ենք, որ բեկոնի նրբերշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։
Ինչպես նշեցի, շնորհիվ հարմարավետ փաթեթավորման, մեր պիրճիկները հարմար են բազմակի օգտագործման և պահպանման համար։ Կարող եք գնել Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում այս տպիրշիկների թարմ լայն տեսականին կարող եք գտնել Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում։ Ինչ է մնում անել՝ հագնել ձեռնոցը, անցնել շատ արագ ուրբաթ օրվա համար նախատեսված նախաճաշի պատրաստման ընթացքին։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս Աթենիկ, մենք էլ ուզում ենք ասել, որ ապարիկի շահավետ առաջարկ կամ Mobile Center-ից ապրիլի 3-ից մինչև մայիսի 6-ը ներառյալ, Samsung ապրանքանիշի ողջ տեսականուց, ցանկացած ապրանք ապարիկ տարբերակով գնելու դեպքում, առաջին 12 ամիսը կգործի 0% տոկոսադրույք, 0% կանխավճար և 0% սպասարկման վճար։ Իսկ մանրամասն տեղեկատվություն ստանալու համար կարող եք զանգահարել 015 70 000 հեռախոսը համարով։ Mobile Center Samsung-ի պաշտոնական ներգրողը Հայաստանում։Բարի լույս, շատ սիրելի հեռուստադիտողներ, օրեր առաջ ծաղկունք միջազգային 5-րդ փառատոնը կայացավ, իսկ դա կազմակերպվել է Կամուրջ մշակութային կենտրոնի նախաձեռնությամբ։ Նրանք նախքան փառատոնին կազմակերպել են և անցկացրել, այցելեցին նախ ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ծաղիկներ խոնարհելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Մի խոսքով փառատոնը բավական հետաքրքիր ընթացք է ունեցել, մեր հյուրերը հարմար տեղավորվել են։ Մեր տեղավորում են Կամուրջ մշակութային կենտրոնի տնօրեն, ծաղկունք միջազգային փառատոնի ղեկավար Հայկ Գևորգյանը, բարի լույս Հայկ։ Զատիկյան Պարարվեստի կենտրոնի գեղարվեստական ղեկավար Նաիրա Զատիկյանը, բարի լույս։ Եվ Նուր գեղագիտական կենտրոնի տնօրեն Անահիտ Ոսկե մեդալակիր Արշակ Գասպարյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ուրախ ենք ձեզ տեսնել, ո՞նց է ձեր տրամադրությունը։ Շատ լավ։ Հրաշալի։ Նախաճաշարել եք։ Այո, հրաշալի։ Շարքում է էներգիան տեղն է, ամեն ինչ շատ լավ է։ Պատմեք մի փոքր փառատոնի մասին, 5 տարեկան էի վերջը։ Տեսեք, 5-րդ անգամ է փառատոն իրականացվում, այս տարի ունեինք բազմաթիվ մասնակիցներ նաև արտերկրից, մասնավորապես մասնակցում էին Ֆրանսիայի Լիոն քաղաքից, Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքից, Վրաստանից, 3 պարային անսամբլ ու Ուկրաինայից, Լեհաստանից, և փառատոնային ծրագիրը բավականին հագեցած էր, տեղի ունեցավ մարզամերգային համալիրում, և մեկ օրվա ընթացքում ունեցանք 4 համերգային ծրագիր։ Մեկ օրվա ընթացքում համերգային դահլիճում էր, թե համերգային, համերգային դահլիճում էր։ 4 համերգ տարբեր խմբերով։ Այո, տարբեր։ Նրանք ազգային եւ պարեր են ներկայացնում։ Եվ ազգային եւ ժամանակակից։ Կային երկներ, ովքեր ներկայացնում էին ազգային պարերը, կային, որ ներկայացնում էին հենց մեր հայկական պարային անսամբլը։ Ձերը որ փառատոններից է, որտեղ կան հաղթողներ եւ պարտվողներ, թե բոլորը հաղթող։ Ոչ, մրցութային բնույթ չեր կրում, մեծ ոչ փառատոնային էր։ Իհարկե, տեսեք, գալա համերգ ունեցել են 2 գալա համերգ նշված օրում, որտեղ նախապես պարային անսամբլը ուղարկում են իրենց պարային վիդեոները, հոլովակները, որ հանձնաժողովի աշխատում ընտրվում են լավագույն գալա համերգին մասնակցելու համար։ Եթե խոսենք փառատոնի մասին, բուն, հենց ծաղկունք փառատոնը, որն է իր գերնպատակը եւ առհասարակ բուն գաղափարը։ Տեսեք, գերնպատակն է փառատոնի ամբողջ ոչ միայն Հայաստան, այլ նաեւ Հայաստանի սահմանից դուրս ներկայացնել հայկական ազգային պարերը։ Մասնավորապես մենք նաեւ հրավեր ենք ստացել Եվրոպայի մի շարք երկրներում նաեւ այնտեղ ներկայացնել եւ միավորել հայկական պարային անսամբլները։ Հայաստանի ո՞ր խմբերն են մասնակցում։ Ու 70 պարային անսամբլ։ Մենք ում ճանաչում ենք, նկատում եմ բարեկամություն։ Բարեկամության ստուդիան մասնակցում է հաճախ մեզ մոտ, այնտեղ բազմաթիվ պարային ստուդիան, մոտ 70 պարային։ Նշեցիք նաև Լիոնը, որ Ֆրանսիայից են մասնակցում, իսկ ուրիշ այլ որ երկրներից են մասնակցել։ 3 պարային անսամբլ Վրաստանից էր մասնակցում, Ուկրաինայից էր երկչախում մասնակցում և Լեհաստանից։ Դե խոսենք նաև Զատիկյան պարային համույթի, պարզ է ձեր ազգանունն է այն կրում, քանի տարի է որ ձեր համույթը կա։ 15 տարի է մեջ պարային կենտրոնը գործում է, ես եմ հիմնադիր գեղարվեստական ղեկավարը և այս փառատոնի շրջանակներում Կամուրջ մշակութային կենտրոնի հետ առաջին անգամ է մասնագիտական համերսերտ համագործակցությունը, որի համար ես շատ ուրախ եմ, շատ հաճելի է, նոր ընկերներ ենք ձեռք բերել։ Շատ բարձր մակարդակով է կազմակերպվել ամեն ինչ, եւ փառատոնը եւ գալա համերգը նաեւ շքերթ ենք ունեցել։ Ընկեր Արշակը կներկայացնի քիչ հետո շքերթը։ Ընկեր Արշակ, դուք մեզ լսում եք։ Մանրամասները մի խոսքով շատ հաճելի էր շփվել մեր Սփյուռքի հյուրերի հետ։ Այս փառատոնը միասնական է դարձնում բոլորիս աշխատանքը, հա, մեր ազգային պարերի։ Պետք է նման փառատոներ։ Ինչպես եք ներկայացել փառատոնին։ Մենք ներկայացել ենք հայկական ժողովրդական բեմադրական պարով եւ ազգային ավանդական պարերի շարան բեմադրությամբ։
մեր ազգային մշակույթը ներկայացնելով։ Ըստ ձեզ ո՞ր պարային համույթն էր, որ փայլեց փառատոնի ընթացքում։ Ես սիրում եմ, երբ առանձնացնում են դա կարծեմ։ Անկեղծ եմ ասում, ես ինձ թույլ չեմ տանում ամբան ասել, բոլորը շատ բարձր մակարդակով պատրաստվել էին, բայց չեմ կարող չնշել, ինձ համար շատ հուզիչ տպավորված էր այն աստիճան, որ կցանկանամ, որ այդ համերգը, գալա համերգը եւս մեկ անգամ կրկնվեր։ Հայկ, դուք մեզ լսում եք, չէ՞, Մարիական Հայկ։ Դա մեր ֆինալի բառներ, բեմադրությունը։ Մոտ 300-ից ավելի պարող պարուհիներ բեմում, մի շքեղ երևույթ է։ Դե ինչ, Աշա Գասպարյանի հետ նույնպես խոսենք, ինձ հետաքրքիր ձեզ Անահիտ ոսկե մեդալ են շնորհել։ Ինչ եք կարծում հիմնական աշխատանքը, որ դուք կատարել եք, ինչու են այդ մեդալը տվել հենց ո՞րն է եղել։ Դե մտածում եմ, որ կտենեմ, որ արժանի ենք։ Չի քննարկում։ Դե բարի աշխարհում մեր կատարած գործի համար հետևողական քրտնաջան սրտացավ, չգիտեմ, ենթադրում եմ, ու շատ հաճելի է։ Դե պատմեք մի փոքր ձեր և կամուրջի գործակցության։ Ահա, կամուրջի հետ համագործակցում եմ արդեն մի քանի տարի, մի երկու և ավել տարիներ։ Կամուրջի կազմակերպված փառատոնները և համերգները ինձ գրավում են նրանց կարգապահությունը, որ նրանք կարգապահեն պարտաճանաչ, խոստանում են ու կատարում են, երբեք ոչ մի անգամ ավելորդ ոչ մի բան չեն խոստանում, որոնք որ հետո կասեն կներեք, չի կարա լինի այս մի բանը, սենց է լինելու։ Ուրեմն, որ խոսենք 5-րդ փառատոնի մասին, կամուրջի կազմակերպած, մենք ունեցանք շքերթ, երթ ունեցանք մարզամերիկյան համալիրի աշճանների ներքևի մասով, բարձրացան բոլոր խմբերը, երկրները իրենց անվանական ցուցանակներով, հա, դրոշներով քայլերթ կատարեցինք դեպի մուտք, հա, մարզամերիկյան համալիրի վերևի հարթակում մենք ազգությունը ընդհանրապես կապչունենք, մենք սովորացրեցինք ու պարեցինք ազգային մի քանի պարեր, որից հետո մենք բոլորս միասին այցելեցինք Ծիծեռնակաբերդ, ցայքներ խոնարհել, չէ՞ որ երկու առաջ մարդկանց առհասարակ նրանք տեղյակ են հայոց ցեղասպանության հարցից, խնդրից, դրսի ժամանած պարողները այդ։ Նայեք, երբ որ դերասանները պարողները շփվում են իրար հետ, այդ զրույցները անելով գնում են դեպի Ծիծեռնակաբերդ, ծաղի խոնարհ, անպայման կատարվել եւ անպայման, իհարկե, մարդիկ այն որ տեղյակ են, մարդիկ այն որ հետաքրքրության համար հարցնում են, ուզում են տեղեկանային, այդ ամեն ինչը կազմակերպված ինֆորմացիա ունեն այն օրինակ։ Հիմնականում էր Սփյուռքի, հա, մեր հայերը բոլորը տեղեկացված էին, այո, եւ շատ տպավորիչ եւ հուզիչ էր իսկապես այդ պահը։ Շատ լավ, մենք խոսենք նաեւ կամուրջը, այս 5 տարիների ընթացքում պարզ է ինչ լավ դրամատրություն եք դուք հայտ ստեղծել, ձեր գործ ավելի է բարթանում։ Դուք հիմա պիտի էլ ավելի լավ դրամատրություն ստեղծեք ու վստահ եմ մեկ նշաձող բարձրացնեք։ Ինչ պիտի անեք։ Տեսեք, փառատոնների ծավալը պետք է ավելի մեծացնենք եւ աշխարհագրական ծավալն էլ մեծացնենք, մասնավորապես մայիսի 30-ից հունիսի 4-ն է Եվրամիության հետ միասին մենք Հունաստանում կներկայացնենք մեծ փառատոնի ծրագիր։ Վիզաներ ստացել եք, այո, արդեն ստացել եք, ամբողջ խումբը ստացել է, այո, որից հետո ընկեր Աշակ հետ միասին Իսպանիայում արդեն կներկայացնենք, ոչ թե Մալթաով կավարտենք արդեն։ Հետաքրքիր է, այս տարի ինչ ակնկալիքներ ունեիք եւ ստացվեց այն ինչ ակնկալում էիք եւ հաջորդ տարվա համար ինչ եք պլանավորում, որում ինչ ծրագրեր կան, որպեսզի այլ ավելի լավ անցնի։ Տեսեք, մենք փորձում ենք հնարավորինս շատ երկներ Սփյուռքից ընդգրկել։ Այս տարի շատ ակտիվ էր, հույսով ենք մյուս տարի ավելի ակտիվ կդիմի մասնակցությունը։ Հայկ, ինչն է կարևոր այս ոլորտում, պարարվեստի ոլորտում։ Համախմբվածությունն է, կարծես թե դուք այն ինչ որ անում եք, էլ ինչն է կարևոր։ Տեսեք, համախմբվածությունը միանշանակ մեծ կարևորություն ունի, նաև միասնական բարեկամական աշխատանքը։ Իդավորն է։ Այսինքն միասին բեմադրություններ անելը, հա։ Այո, այո։ Նայեք, այդ միասնական այդ կարևորության մասին խոսենք, Հայկը որ ասեց, ուրեմն որոշել ենք, որ բոլոր խմբերի 300, մոտ 300 հոգի մեր կոլեգան ներկայացրեց, որ պիտի ունենք մեկ միասնական պար։ Ուրեմն այդ մեկ միասնական պարի ժամանակ նաև ընդգրկվեցին մեր Ֆրանսիայից եկած մեր հայերը, որոնք պարախումբ էր, որ ներկայացրին հայկական պարը։ Ինչն էր կարևոր այդ փորձերի ժամանակ։ Փորձերի ժամանակ այդ մտերմությունը դերասանների, հա, իրար նկատմամբ թույլ էր տալի, որ փառատոնը ավելի մտերմիկ շրջանակներում անցնել ու պարելուց հետո, որ մեկը մեկին ողջունում էին, ասում էին, թե ինչքան լավ ես դու պարել, դառնում էին մի տեսակ սենց շատ ընտանեկան մտորում։ Կռիվներ, սկանդալներ չեն եղել։ Ընտանիքներում լինում են։ Ընտանիքներում լինում են։ Չէ, այդ ընտանիքները խաղաղ վիճակներից էլ է դուր այդտեղ, ես հիմա քո նախշը։ Բայց քանի որ ազգային պար
բարերենը միանգամից արտանանում է ազգային ոգին, կարծում եմ։ Այդ առումով ինչ եք դուք այսպես ներկայացնում։ Նայր Ազատիկյան, ինչ ոգի էր տիրում համերգից հետո։ Նկարագրելի այդ զգացողությունները իսկապես այն արյան կանչը, հա, այսպես մեր ժառանգություն արյան կանչը իրեն ասում է, երբ որ հնչում է մեր հայկական երաժշտությունը, անկախ քեզանից ուզում է ստեղից փոխվել եւ միանգամից իսկույն բարիանս։ Ձեր սաներին ի՞նչ եք այսօր սովորացնում այս բարձ ժամանակահատվածում։ Չէ՞ որ այսօր մանկավարժներին արդյոք մի քանի խնդիր է դրված։ Գիտեք, միայն պարարվեստի էլեմենտների ուսուցանումը, չէ՞, մենք մեր սաներին շատ գլոբալ կրթություն ենք տալիս, գեղագիտական դաստիարակություն սկսված կազմակերպչական հարցերից, միմյանց հանդեպ սերը, հարգանքը կոլեկտիվում, որպեսզի Մեկ է դուք լավ սովորացնում եք պահելա ձեզ, իսկ այն բարի գնացած երեխեքը դիտեսակ տարբերվում են։ Այո, կարգ ու կանոն պիտի լինի, եթե այդ խստությունը կարգ ու կանոնը չեղավ, գործը չի երևա եւ հաջողություններ չես ունեն։ Առաջնահերթ կարգ ու կանոն։ Ինչ եք կարծում, այսօր երիտասարդությունը հետաքրքրված է հայկական ժողովրդական բարերով։ Մեր աշխատանքների շնորհիվ, հա, պարոսույցների, ինձ թվում է ավելի լավ պիտի լինի ամեն ինչ, այո։ Դուք ինչ կասեք հայկ այդ առումով։ Եթե կարծում նաև այդ ամեն ինչը նպաստի նմանատի փառատոնները, որպեսզի ավելի շատ մեծ ծավալ սկսեն ընդգրկվել։ Դուք ունեք պետական ֆինանսավորում։ Եվ պարոն Գասպարյան, դուք կարող եք ասել, վերջո այս ճանապարհային քարտեզը մեզ ուր պետք է տանի, որն է մեր գաղափարը։ Big dream-ը։ Միանշանակ հետ գնանք մեր արմատներին, ավելի ամուր կանգնենք, ավելի տեղեկացված լինեն մեր սաները դրանց մասին, ավելի վստահ հայելեն առաջ, որ կարողանանք ճանապարհը շատ երկար անցնենք։ Հետաքրքիր, ինչ որակներ է ձևավորում ազգային բարերը, մարդկային ինչ որակներ է ձևավորում։ Օյ, տալիս է, ինչպես բացատրեմ, շատ կետեր ունի, հայեցի են մեծանում, դաստիարակվում, հա, այլ մտածելակերպ են ունենում հայկական ժողովրդական բարոյները։ Իսկ ասում վճռականություն են։ Այո, կամքի ուժ, չէ՞։ Այո, ուժեղ են դառնում իսկապես, կոփվում են եւ առողջապես եւ բնավորությամբ։ Միայն դրական լիցքեր եւ դրական կողմեր։ Դուք հիշում եք մի ժամանակահատված, որ մարդիկ քննադատում են, ինչու են երեխաները գնում հիփ-հոփ բարելու, այդպիսով կկորի մեր ազգայինը։ Դա անհետ քն, հիշում եք այդ ալիքները, բոլորս էլ լսել ենք։ Դա անհետ քն քննադատություն էր, թե որ ոչի վերջում։ Գիտեք, հիմա էլ այս արդի ժամանակներում նորից կա ցանկությունը, հա, հիփ-հոփ պարավոճի զբաղվում են շատ երեխաներ, ես չեմ կարող քննադատել ոչինչ ասել, ես ինքս պրոպագանդում եմ մեր հայկական ժողովրդական պարարվեստը եւ միայն հայկական եւ վերջ։ Ինչու՞ նրանք ովքեր որ ուզում են ազգային բարեր գան այդտեղ, սիրելով ավելի լավ կպահեն, քան մյուսներն են։ Դուք ինչ կասեք, Հայկ, որպես տեսեք, օրինակ վրացական կողմով, ովքեր ներկայացան 3 պարային անսամբլով, լավ տեղեկացված եք, որ վրացիկ հայտին ամբողջական իրենց պարերով։ Տեսեք, մեր միասնական պարը, որը կատարեցինք, վրացական կողմը ապշած էր։ Այդպիսի միասնական պար 300 հոգի բեմի վրա ներկայացում էր հայկական ազգային պար։ Եվ նաև շիկերտին ասում, երբ որ մենք բարձրացանք այդ շուրջ պար բռնեցինք, որտեղ մոտ 1000 մասնակից էր։ Անկան վրացին մենք սովորեցինք մեր հայկական պարերը։ Եթե ազնիվ լինենք, աշխարհում վրացիների պարն են ավելի շատ ճանաչում, թե հայերի։ Դա կարծում եմ մասնագետներ ավելի։ Դուք ասեք, ես խնդրեմ հետաքրքրեց ձեզ։ Ցավոք սրտի կամ բարեբախտաբար անգից լինեք։ Ես ասեմ, ընկերաշակներ ինձ կոգնի ավելացումներ կան։ Իրեն գնահատական ավելավ է անկեղծ լինի։ Ասեմ, ինչու է, հա, վրացական աշխարհով մեկ այսպես ասած ճանաչում վայելում աշխարհի ժողովուրդների շրջանակներում, իրենք պահում են եւ իրենց ազգային հագուստը, հա, և շարժումները բոլորը պարում են վրացական, մանկուց իծն է կարելի ասել, և դա շատ մեծ օգնություն է իրենց պահպանելու եւ պրոպագանդելու իրենց բարերը։ Մենք էլ ենք պահպանում, բայց նաեւ կասեց առանձնացնում, հիմա բարեբախտաբար նաեւ մեր մոտ դպրոցներում ուստավում բար առարկան, հա, դրանով ավելի ցես մոտենում են, այսինքն աշակերտի ցանկությունը ու մեջ որ հետաքրքրությունը առաջանում, ինքը փորձում է գտնել ինչ-որ պարախում, որտեղ մտնի ու իր ցանկությունը բավարարի, հա, ու դրանով մենք ավելի տանում ենք դեպի գլոբալացման, դեպի ավելի շատ մարդ։
հետևանքով։ Տեսեք, ինֆորմացիա ներկայացնեմ, մասնավորապես Սուխիշիլի անսամբլը վրացական 1 տարում 40 համերգունի միայն Եվրոպայի տարածքում։ Բայց պիտի դառնար պոպուլյար։ Ես կարծում եմ, որ ցանկացած խնդրի շուրջ երբ խոսում ես անկեղծ, իրական գնահատականներով այդ խնդիրը կլուծվի։ Կարևոր է տեսնել խնդիրը, ամոթ չտեսնելը, որպես։ Եվ վերջում շատ կարևոր է նաև իմանալ, թե ինչպես կարելի է մասը դառնալ այս ամեն ինչի, որովհետև ոստայում շատ հեռուստադիտողներ կուզենան միանալ ձեզ։ Տեսեք, ամբողջ հայտարարությունը տեղադրում եմ մեր պաշտոնական կայք էջում, Facebook-յան էջում եւ Instagram-յան էջում։ Եղավ, մնացած արդեն կգտնեն մեր հեռուստադիտողները, ձեզ լավ օրենք ցանկացած։Լույս սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնենք մեր այո, հաջորդ գործընկերոջը Tonyos Family Company ներկայացնում է համեմունքների մեծ եւ բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից, իսկ արտադրությունն ու փաթեթավորումն էլ իրականացվում է այստեղ։ Իդեպ, վստահ եմ դուք էլ, մենք էլ չենք պատկերացնում սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyos Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասիս խորհրդանշական ապրանքանիշով։ Դե ինչ, իսկ հիմա տեղափոխվենք մեր շատ սիրելի Սաթենիկի մոտ, խոհանոց, եւ տեսնենք, թե ինչ է հասցրել անել Սաթենիկը եւ ինչ մանրամասներ կներկայացնի։ Դե ասած, որ շատ հեշտ բաղադրություն է ընտրել, Սաթենիկ, խնդրեմ, կարող ես ներկայացնել։ Բարի լույս մեկ անգամ եւս հյուրերին ճանապարհեցինք, ես անաղմուկ փորձեցի կողքի սենյակում հարիչով հարել կարաքը։ Կարող է իհարկե պատարակողով էլ հարել, դուք կարող եք սենյակային ջերմաստիճանի թողնեք այնքան, որ կարողանաք պատարակողով ավելի հեշտ հարել։ Ես հիմա իհարկե սամիթը կկտրապեմ, կավելացնեմ վրան մի փոքր աղ եւ արդեն կարող ենք տոստի տեսակի հացի վրա քսել ամբողջությամբ։ Ես կարող եմ, քանի որ այս պահին սամիթն եմ կտրատում, ասեմ, որ հանգստացնում է ցավերը, եթե սամիթը օգտագործեք։ Քնաբեր է, շատ տարօրինակ բան կարող եմ ասել, եթե սամիթի սերմերը խառնեք օրինակ ուտելիքի հետ, կարող եք հանգիստ քնել, եթե պարզապես թարմ վիճակում չեք ուզում օգտագործել։ Ասում են նաև վնասակար է աչքի համար, այնպես որ ոչ միայն ես օգտակար հատկություններն եմ հեռուստադիտողներին նշում, նաև ասեմ, որ ունի վնասակար հատկություններ, դե իհարկե շատ օգտագործելու դեպքում է դա։ Հիմա սամիթը մանրացված կավելացնեմ հարած կարաքի վրա աղը։ Իդեպ ավելացնելու ենք նաև, ահա, մի քիչ էլ, բավական է։ Սխտորի փոշի, ես սկզբում էլ նշեցի, որ դասական բաղադրատոմսում իհարկե կա սխտոր, բայց քանի որ մենք արդեն պայմանավորվեցինք, ես ավելացնելու եմ սխտորի փոշի։ Նույն դուք կարող եք, եթե տանն եք, դուրս չեք գալու, հանգիստ սխտոր ավելացնեք, էլ ավելի համեղ կլինի եւ սև պղպեղ կծվությունը ապահովելու համար։ Եթե նկատեցիք, ես միայն օգտվում եմ Tonyos Family Company կողմից առաջարկված համեմունքներից։ Հիմա մի ասեր զանգված ենք պատրաստելու, սա կարող եմ այստեղ դնել, որ ավելի հեշտ աշխատեմ, եւ իհարկե վերջում քերած պանիրը ավելացնելու եմ։ Կարող եք այս նույնը օգտագործեք ջերոցում, կամ կարող եք պարզապես տապակի վրա տակացնեք եւ դնեք տապակի վրա։ Ուհ։ Լավ, խառնելուց հետո դանակը արդեն ես, հա, չեմ պատրաստել։ Կվերցնեմ դանակը եւ տոստի հացի վրա կքսեմ։ Կմիացնեմ նաեւ ջերոցը։ Վերջ։ Ահա։ Այսպես։ Եվ իհարկե շատ-շատերս խուսափում ենք կարաքից, ասեմ, որ կարաքը ունի բուժիչ հատկություններ, նպաստում է իմունային համակարգի բարելավմանը, կարգավորում է հորմոնները, պաշտպանում է տեսողությունը, նպաստում մարծողությանը, այնպես որ նաև կարող եք ամեն առավոտ երեխաներին տալ, քանի որ ուղեղի աշխատանքն է լավացնում, կրճատում է սրտի հիվանդությունների առաջացմանը, շատ-շատերը իհարկե ասում են, որ կարաք անհրաժեշտ չէ ուտել, բայց ճիշտ կարաքը, տնական կարաքը այդ խոլեստերինը չի պարունակում, ճիշտ խոլեստերինը պարունակում եւ իհարկե ճիշտ ժամին է ցանկալի ուտել, որը մինչև 12-ը ճիշտ նախաճաշ է դա։ Քերիչով անցկացրած արդեն ես այստեղ մի քիչ պանիր ունեմ, եթե պակասի կարող եմ ավելացնել։ Վրան ենք լցնելու, մի քանի րոպե ենք թողնելու։ Շատ համեղ պարզ բաղադրիչներով նախաճաշ եմ առաջարկում։ Օրինակ ձեզ մոտ էլ, եթե տոստի հացը գնել եք, պատրաստել եք որևէ կերակուր, ինչպես ես 3 ուրիշ կերակուր պատրաստեցի, մի քանի հատ մնացել էր։ Այ այսպես։
պարզ բաղադրիչներով, բայց հագեցնող համեղ նախաճաշ, ինչպես հասկացաք, նաև օգտակար, որովհետև հնարավորության դեպքում ես առաջարկում եմ հեռուստադիտողներին առողջ նախաճաշ եւ ինքս էլ եմ փորձում հնարավորության դեպքում առողջ սնունդից օգտվել եւ երեխաներին իհարկե առողջ սնունդին սովորեցնել։ Ասեմ, որ ուրախ եմ, նրանք արդեն ունեն իրենց ճիշտ նախընտրած կերակուրները, եթե նույնիսկ գնում են որևէ առիթի երեխաների ծնունդին, ինձ ծնողներն ասում են, սա չկերավ, նա չկերավ, դա արդեն ուրախալի է, որ արդեն նրանք իրենց քիմքին համապատասխան համերը գիտեն, որն է կարելի, որը չի կարելի։ Հիմա ես ուզում եմ այս պահին, մինչև կգցեմ մյուս տոստի հացը, ներկայացնեմ մեր գործընկերոջը, այս պահին աշտարակ կաթը կհայտնվի ձեր էկրաններին, ես էլ սիրով ներկայացնեմ համեղ կատնամթերքը, այս պահին ձեր էկրաններին է, ասեմ աշտարակ կատ ապրանքանիշի շուրջ 30, ապրանքանիշը շուրջ 30 տարի կատնամթերքի շուկայում առաջատարներից է, ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը, աշտարակ կատը ունի կատնամթերքի, պանրի, պաղպաղակի լայն տեսականի, ընկերության համար առաջնային է սպառողների առողջությունը, այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը, աշտարակ կատ, սարի կաթի ուժը, այնպես որ ձեռք բերեք եւ վայելեք, ես էլ իմ առաջարկած նախաճաշը կհասնեմ ավարտին, բայց մինչ այդ, իհարկե այսօր ցրտաշունչ էր եղանակը, իհարկե ինչպես եւ խոսք էին տվել, այդպես էլ եղավ, մի քանի օր լինելու է այսպիսի եղանակ, վստահ եմ հեռուստադիտողները չեն փողոքում, իրենց տրամադրության վրա նման եղանակը չի ազդում, նրանք ովքեր ռոմանտիկ են, վայելում են այս եղանակը, եթե նկատեցիք, մեր երաժշտությունն էլ առավոտվա նախատեսված էր ռոմանտիկ մարդկանց համար, կվայելեմ իմ թեյը, իհարկե եթե ասում ենք թե, միանշանակ հասկանում ենք ակբար թե, իհարկե այս նախաճաշը շատ համապատասխան է ակբար թեի հետ վայելելուն, 50 տարի Թելյունյան ակբար թեերը շուկայում են, ասեմ, որ 30 տարի, հիզա ես ինքը վայելեմ իմ թեյը, հայկական շուկայում առաջատար են եւ իհարկե հավատարիմ հեռուստադիտողները գիտեն, ես հիմա տուփը ցույց կտամ, որ պետք է փնտրեն քաղաքի բոլոր խանութներում գտնեն, ահա այս փաթեթավորման տուփերը, որի հայաֆիկացման պիտակի վրա գրված է արտադրող ակբար բրադերս ընկերություն, քանի որ դրանց մեջ դրած վրա գրված է արտադրող ակբար բրադերս ընկերություն, դուք գնեք, ունեցեք ձեր շահումները, վայելեք այս եղանակին անուշաբույր թեյը, քանի որ լայն տեսականի ունի, մրգային, ծաղկային, տարբեր թեյեր է առաջարկում, դուք արդեն կընտրեք ձեր քիմքին, որն է ավելի համապատասխան, իսկ ես շարունակ եմ պատրաստել համեղ նախաճաշերը հաշված րոպեների ընթացքում պատրաստել լինելու, եւ իհարկե վերջում ես մատուցման ափսեի մեջ գեղեցիկ կտեղափոխեմ, խոսք արդեն կարող եմ հանգիստ փոխանցել իմ գործընկերներին, ինչպես սկզբում նրանք նշեցին, գերհագեցած եթեր ունենք, տարբեր թեմաների շուրջ ենք զրուցելու, հյուրերը դեռ մեզ սպասում են, որ նրանց հյուրընկալեն, համեցեք, խոսքը ձերն է։ Շնորհակալություն Սաթենիկ, բայց դու այսպես ուշադիր եղի, որ մեր նախաճաշը հանկարծ չվառվի, մենք դա շատ կարևոր է։ Անպայման, ինչպես ասեցիր արդակ, ես գոնեմ, երբեք չեմ վառի, խոսք եմ տալիս մեր համեղ նախաճաշը։ Շնորհակալություն։ Դե ինչ, հիշենք Դարոինք ընկերությանը, հայկական շուկայում է արդեն 25 տարի եւ սպառողին ներկայացնում է շուրջ 200 անուն քաղցրավենիկ։ Դարոինք ընկերությունը համարվում է հայկական շուկայում քաղցրավենիկների արտադրությամբ զբաղվող լավագույններից մեկը, որը տարիներ շարունակ եղել է մեր կողքին։ Արտադրանքը բացառապես հիմնված է բարձր որակի ապահովման եւ համի պահպանման վրա։ Դարոինք ձեզ եւ ձեր երեխաների համար։ Հիմա մեր եթերում գովազդ է, հետո գնանք հյուրասրա եւ կողջունենք մեր շատ սիրելի հյուրերին, բայց մինչեւ այդ էլ առաջարկում ենք ներկայացնել Մենք Edge-ը։ Այո, մեր շատ սիրելի Edge-ը։ Այո, տեսնենք թե որքանով են մեր համակարգակցիները մայրաքաղաքի հյուրերը ճանաչում Երևանը։ Տեսնենք թե ինչ դետալ հողոց կամ հատված են ընտրել այսօրվա Մենք Edge-ը։ Нет, не знаю, я не местная же. Туристка. Гость, турист. А вы? Мы не знаем. Мы недавно сюда переехали. Карцумаем Амирян. Ну, я знаю, что рядом площадь республики. Street. No, I have no idea what the street is, sorry. Рабара. Я не знаю, где там. Тэдж, Чигдевинч. Италия.
Так что мы только прилетели. Мы только прилетели, еще первый раз у вас ничего еще пока не знаем. I'm not sure about it. Где Чигита? I'm from India. Италия. Եթե չեմ սխալվում, չէ, Սաքյանը այն նշնար, չգիտեմ, այս փողոցը չգիտեմ. Իզինիչ. Սա Արամի փողոց չէ։ Չէ։ Վազգեն Սարգսյան։ Հա, Վազգեն Սարգսյան։ Վազգեն Սարգսյան։ Սա կոչում է Վազգեն Սարգսյան։ Վազգեն Սարգսյան 7։ Վազգեն Սարգսյան։ Վազգեն Սարգսյան։ Վազգեն Սարգսյան։ Մեր շարժման և Ղարաբաղյան պատերազմի հերոսներից մեկն է։ Սպարապետ է եղը, կրող տղա է եղը։ Անփոխարեն էլի սպարապետը։ Սպարապետ։ Սպարապետն է, ոնց կարողա չի։ Հայոց բանակի հիմնադիրը։ Վազգեն Սարգսյանի մասին ենք բան կարամ ասեմ։ Միայն դրական։ Շատ նվիրված ազգին մարդեր էլին։ Հայազգի ռազմական և քաղաքական գործիչ, գրող Վազգեն Զավենի Սարգսյան։ Ծնվել է 1959 թվականի մարտի 5-ին Խորհրդային Հայաստանի Արարատ գյուղում Գրետա և Զավեն Սարգսյանների ընտանիքում։ Իր գյուղի միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո սովորել է ֆիզիկական կուլտուրայի Հայկական Պետական Ինստիտուտում։ Սարգսյանը ակտիվ զբաղվել է նաև գրական և հասարակական գործունեությամբ։ 1993 թվականին Սարգսյանը հիմնեց և գլխավորեց երկրապահ կամավորական շարժումը, որի մեջ ընդգրկվեց մոտ 5000 պատերազմի վետերան և որը առաջատար դիրք ունեցավ Հայաստանի քաղաքականության մեջ։ Նա եղել է Հայաստանի Հանրապետության վարչապետ 1999 թվականի հունիսի 11-ից մինչև իր սպանությունը, նույն թվականի հոկտեմբերի 27-ը։ Վազգեն Սարգսյանը Հայաստանի իշխանությունների և հանրության լայն հատվածի կողմից ընդունվում է որպես ազգային հերոս։ Նրան տրվել է հերոսական սպարապետ պատվանունը, քանի որ նա մեծ ներդրում է ունեցել Հայաստանի անկախության, անվտանգության և հայկական բանակի կայացման գործում։ Սարգսյանին շնորվել են Հայաստանի և Արցախի բարձրագույն կոչումները, Հայաստանի ազգային հերոս և Արցախի հերոս։ Դե ինչ չիմանալը ամոթ, չի չսովորելը, չսովորելն է ամոթ։ Այո, պետք է երթը չդադարել սովորել։ Առաջնորդվենք, Բեկոն պրոդուկտ ընկերությունը հոգտանելով իր սպառողների մասին արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի, նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի, նախաճաշերի, ճաշերի և ընթրիքների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը նրբերշիկների մեծ տեսականի է առաջարկում կաթնային, պանրով, հորթի, բավարական։ Վստահ ենք, որ Բեկոնի նրբերշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման և պահպանման համար։ Նրբերշիկների լայն և թարմ տեսականին կարող եք գտնել Երևանի քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում և Բեկոն ֆիրմայի խանութներում. Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37 և Գուսան Շերամի 57 հասցեներում։Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, մայիսի 4-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կկայանա անվանի երաժիշտներ ջութակահար Նիկոլայ Մադոյանի և դաշնակահար Նիկիտա Մնդոյանցի ֆրանսիական և հայկական երաժշտության հրաշալի համադրությամբ լի համերգային երեկոն և երեկոյի բոլոր մանրամասների և արդեն համերգային ծրագրի մասին կզրուցենք մեր հյուրերի հետ։ Այո, նախ ներկայացնենք մեր հյուրերին, տաղավարում են Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, միջազգային մրցույթների դափնեկիր Գինեսի գրքի տիտղոսակ իր վիրտուոզ ջութակահար, վերջերս արդեն 100 ժամյակի ջութակահար, ինչին մենք անդրադառնալու ենք, Նիկոլայ Մադոյանը, բարի առավոտ, պարոն Մադոյան, ուրախ ենք ձեզ տեսնել, լավ եք արթնացել, մերսի, այո, շատ լավ է, դաշնակահար միջազգային մրցույթների դափնեկիր Նիկիտա Մնդոյանցը, դոբրե ուտրա, բարի լույս, հայ երեք ասել, և կոմպոզիտոր պրոֆեսոր Աշոտ Արյանը, ձեզ նույնպես ուրախ ենք տեսնել, սկսենք ձեզանից, խնդրում եմ պատմեք ինչ հրաշք համերգ է լինելու, սա կարծում եմ ունկնդիրների համար լավ շանս է։ Եվ ինչպես ծնվեց այս գեղեցիկ գաղափարը։ Մենք կնվագենք առաջի մասում կհնչենք ֆրանսիական հայտնի կոմպոզիտորների ստեղծագործությունը, Ռավելի, Ռավելը հայտնի է իր բոլերո ստեղծագործությունը, այս համաշխարհային հիթ է, բայց կհնչեն Ռավելի սոնատը, ջութակի դաշնամուրի համար հրաշալի մի ստեղծագործություն է,
տարբեր ոչեր են ընդգրկված այդ ստեղծագործության մեջ, երկրորդ մասը ջազային ոչի մեջ է գրած, երրորդ մասը պերպետում մոբիլի է, բազմաթիվ մշակումներ են տեղի ունեցել նաև ռոք երաժիշտների կողմից և շատ-շատ տենց զանգվածային ստեղծագործությունն է, երկրորդ գործը Մասնեի մտնորումն է, հայտնի Տայս օպերայից շատ հնչեղ եւ սիրուն գործ։ Ոնց է այդքան բազմաժանր ուրեմն մեկը գտնի սրտին։ Հետաքրքրությունը մտածված է եղել, ամեն ինչ ես միշտ աշխատում եմ նաև կրթական նպատակներով ստեղծել իմ ծրագրերը, երրորդ գործը միայն երրորդ գործի համար արդեն արժի գալ համերգին, համաշխարհային հիթ է Կարմեն Բիզե Կարմեն օպերայի հիմքի վրա գրած Ֆանտազիան։ Նիկիտա, откуда знаете Николаева? Как вы начинали работать? Как и познакомились? На самом деле это наше первое сотрудничество. Вот благодаря Ашоту Ариану. Вот мы с Ашотом Арианом знакомы довольно давно, еще со времен моего обучения. Ашот был моим педагогом по полифонии, по инструментовке. Вот, потом мне довелось поучиться у Карена Суреновича Хачатуряна в консерватории. Вот и с тех пор как бы завязалась наша дружба с Ашотом. Вот, и... А вы знаете, что он 33 часа нон-стоп играл? Николай, да, я про это читал, да, вот про этот рекорд, так сказать, да, это, конечно, впечатляет, это, да, фантастика. А вы не впервые в Армении? Не, я много раз приезжал, играл, выступал и с оркестром филармоническим, и сольно, вот, так что с публикой знаком. Армянской, когда да, вам спрашивают, вот, что за концерт будет, вы что отвечаете? Ну, здесь очень интересная программа будет. Вот Николай уже рассказал, как бы вот, да, про второе отделение. Да, про вот, а второе отделение как раз такое вот очень специфическое и самое, наверное, на мой взгляд, интересное, потому что будет представлена разнообразная армянская музыка. Это и Мирзаян, и Багдасарян, и будет премьера скрипичной сонаты Ашота Арияна. Вот, очень такое сложное сочинение в плане вот, насыщенности идей, вот такое драматичное, я бы сказал. Вот, и я думаю, это будет такое центральное произведение вот, второго отделения. Вот, мы сейчас уже 3 дня репетируем, вот сейчас как-то уже форма собирается. Вы уставшие сейчас? Нет. А сегодня будут опять? Конечно, нет. Это процесс необходимый, как бы без, наоборот, как бы заряжаешься энергия от каждой репетиции. Верчина шумная, не канума. Последние поправки. Айо, и депшат геретик цахкакар и карельев, петке бас читогнел айс на лаворюционе линелю. Депшат Парун Ариан хиннакан мегаворюч, пес нашкацанг, мутына цанутрацел ек, лав и мастов, хима горцы еруме, да лав цанутрацан нышане. Патмик Хамельги е вас ниже царман масы. Ну, честно сказать, еревите, որպես հիմնական մեղավոր կարելի ասել, բայց ընդհանուր առմամբ իհարկե մեղավորները շատ են եւ իհարկե շատ մեծ պատիվ է, որ երկրորդ բաժնում գործը պետք է հնչի մեր հայ կոմպոզիտորներ Էդվարդ Բաղդասարյանի եւ Էդվարդ Միրզոյանի գործը հետ մեկտեղ, այդ տեսակետից իհարկե բավականին հագեցած ծրագիր է։ Դուք էլ եք անհամբեր սպասում։ Այո, անշուշտ, եւ ինչ ասեմ, ես ուրախ եմ, որ այս գեղեցիկ դուետը կունենա շարունակություն։ Կունենա շարունակություն։ Այո, ես կարծում եմ կունենա, վստահ եմ, արդեն փորձերին ես հասկացա, որ սա նոր խոսք է եւ կարծում եմ երկու մեծ հայ երաժիշտներ կարող են ներկայացնել մեր հայ ազգը հերթական անգամ եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Եվ Հայաստանից դուրս մենք արդեն փայլում ենք այս իմաստով Ջութակի 100-ամյակի ասպետ կոչմանը։ Դա որը միջազգային փորձագիտական հանձնաժողովի կողմից է, ու ինչպես եղավ, ինչպես դուք հայտնվեցիք այդ ցանկում։ Հաղթելուն դեր այսպես առանձնացնել։ Միջազգային ժյուրին որոշեց այդ մրցանակը շնորհել ինձ, ես շատ շնորհակալ եմ իմ ազգի բացել գնահատականի համար եւ կաշխատեմ միշտ արժանապատիվ ձեւով ներկայացնել մեր
առանձնապես մեր հայ կոմպոզիտորների հանճարեղ դպրոցը, մեր հանճարեղ ստեղծագործությունները, որոնք մեծ արձագանք են գտնում աշխարհի տարբեր ծայրերում։ Մեր ամենապոպուլյար ջութակահարը ով է այսօր աշխարհում, իհարկե այսպես ուղիղ է հարցը, բայց որին դուք զգում եք տեղը բերում են նա այսպես արտաքին շուկայում հայտնի։ Այնտեղ ցանկեր կան, օրինակ Գինեսի ցանկում ես համարվում եմ առաջին ջութակահար։ Մենք ձեզ էլ նկատի ունենք, դուք ինչ կասեք, ավելի անաչառ այս պարագայում կունենք։ Ես կարծում եմ երկու անուններ պետք է նշել հիմնականում, Սերգեյ Խաչատրյան եւ Նիկոլայ Մադրոյան։ Կարծում եմ գաղտնիք չէ։ Եվ Զարմանալիորեն երկուսի համերգը զուգորդվում են, ուրեմն ամսի 4-ին Մադրոյանը, ամսի 5-ին Խաչատրյանը մի փոքր տարօրինակ զուգորդում են։ Սիմֆոնիկ համերգ են, դերասանս մեր ամենի մի քիչ ավելի ուշացումով։ Այո։ Դուք ոգևորված եք այս համերգով, ինչ էմոցիաներով եք։ Շատ սիրուն ծրագիր է եւ երկրորդ բաժնում է սպասում է նաեւ տարբեր անկալներ որպես բիս։ Բիս անկալներ։ А у вас есть ну какие-то планы уже во Франции с концертом? Совместным? Да. Ну я думаю, что какие-то идеи родятся вот по итогам нашего концерта в Ереване, потому что программа уже готова. Это всегда очень важно, что вот когда такая работа проделана, чтобы это не пропало зря. В общем, это нужно как-то и с каждым концертом всегда это, наоборот, программа созревает, и было бы хорошо, если бы у нас как-то это продолжилось, это сотрудничество дуэтное. Вы рассказали про вашу дружбу с Арменией. Нам очень интересно, когда музыка вошла в вашу жизнь и какие произведения армянские вам по душе? Ну, музыка довольно рано вошла, потому что я родился в семье музыкантов. Мой папа профессор Московской консерватории, мама пианистка. Вот папа, он как раз в Ереване родился, вот, но он до 10 лет здесь жил, потом переехал в Москву. Вот, поэтому с музыкой было довольно естественно, что как-то я рано приобщился. Вот, а армянская музыка тоже довольно рано как-то стала присутствовать в моей жизни. Это и песни Бабаджаняна, и академическая его музыка. И, конечно, я первые шаги как пианист я совершал с музыкой Хачатуряна, его детский альбом, знаменитый «Андантина», «Этюд», вот все вот эти пьесы. Это я прекрасно помню, как вот с ними дружил. Да, а потом дальше это были более серьезные сочинения, такие как, например, «Шесть картин Бабаджаняна». Это потрясающая музыка. Смесь как бы и национального колорита, фольклора и современных техник композиторских 20 века. То есть это уникальное произведение. Вот. Так что постоянно как-то и играл сонату скрипичную Карена Хачатуряна. Это тоже шедевр. А если бы вы выбрали одно произведение, чтобы играть только одно произведение армянское, какое это было? Ну, это очень сложно. Это очень сложный вопрос. Невозможно выбрать что-то вот одно. То есть пострадает что-то другое, потому что это очень сложно сказать. Все сочинения разные, но вот точно могу сказать, какие композиторы вот для меня вот армянские. Это наиболее такие ценные. Это Хачатурян, Бабаджанян, Тартарян. Вот, наверное, вот эти три. Ну, конечно, Комитас. Потому что я совсем недавно играл семь песен. У него есть цикл, вот, который даже Григорий Соколов, знаменитый пианист, играл шесть танцев. Вот, и у него целый сборник, там очень много песен и танцев, которые вот он, причем он их так филигранно, даже не могу сказать, аранжировал для фортепиано, он практически нетронутым оставил, но это так звучит, как бриллиант. Вот, и я недавно выучил цикл 7 песен, и это всегда производит в разных местах просто ошеломляющее впечатление. Там
там нот практически нет, то есть это все вот, чистый фольклор. Вы разговариваете как-то, у вас будет очень хороший концерт, я думаю. Да, как... Спасибо вам большое. Մենք նորից հիշեցնենք, որ մայիսի 4-ին է լինելու համերգը, բայց մի թող եք կարծում, սա շատ հաճելի հանդիպում է ձեր սիրելի արտիստների հետ։ Կարող ենք եւս մեկ անգամ էլ հիշեցնել ժամը եւ վայրը։ Խնդրեմ։ Արամ Խաչատրյան, Մեծ Դալիչ, ամսի 4-ին, ժամը 19-ին։ Ամսի 19-ին, ճուշանալ։ Մեր հյուրերը արդեն սկսել են իրենց դաժան օրակարգը ներկայացնել, ինչքան շատ փորձեր են համերգից համերգ, եւ այսպես Մոսկվայում կորոշվի, թե ով է ներկայացնելու Հայաստանը նոր ալիք մրցույթում Սոչիում։ Եվ սպասվող մրցույթից առաջ էլ զրուցելու են ֆինալիստների հետ, երկու հայրենակիցներ, երկու գեղեցկատեմ արտիստներ, ու նրանք պիտի մրցեն իրար հետ։ Ինչ դաժան է կյանքը։ Մեղավարում են երգչուհի Անահիտ Հակոբյանը, Վարի Լույս Անահիտ, եւ երգիչ Մովսես Մովսիսյանը, Վարի Լույս։ Դուք հարգելի հեռուստադիտողներ, նայեք նրանց երկուսին Մոսկվայում պետք է որոշեն նրանցից ով է գնալու, հա, Սոչի մասնակցելու նոր ալիքին։ Անահիտ, պատմեք ձեր օրակարգի մասին, ինչպես են անցնում փորձերը։ Բավական հետաքրքիր, միևնույն պահին դաժան, բայց շատ հաճելի, այսպես ոչ, չեմ ուզում շատ բարձր խոսել, արտիստական օրակարգ, փորձեր, պարապմունքներ, մարզասրահի պարապմունքներ, եւ այդպես պատրաստվում ենք Մոսկվայի կիսաեզրափակիչ։ Ինչ երգով եք ներկայանալու։ Երգերը շատ են ընտրված, քանի որ Ալեքսանդր Եվզինը խնդրեց, որ մենք ունենանք ռեպերտուար, որտեղ կլինեն շատ երգեր, այսինքն 1-2 երգ չի, ես մոտավորապես 8-ից 10 երգ պատրաստում եմ։ Դաժան է ու այս տարի այո, ֆորմատային փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն մեկ տունը պետք է պարտադիր լինի հայերեն, մեկ տունը ռուսերեն, եւ բոլոր տեքստերը թարգմանվում են ռուսերեն, եւ այդպես զրոյից թարգմանում, դա էլ պակաս կարևոր գործ չի, որ լավ թարգմանում։ Իմ շատ լավ ընկերներից Լենան, ով խմբագիր է, ուզում եմ նրան շնորհակալություն հայտնել եւ ողջունել, որովհետեւ բավականին դաժան աշխատանք է, այսինքն դու բառացի չես թարգմանում տեքստը, այլ իմաստային, որը տիտանական աշխատանք է, ասես ասած։ Չգիտեմ, շատ շնորհակալ եմ նրան։ Հեղինակային երգեր լինելու են, թե ուսնել։ Այո, պարտադիր լինելու են հեղինակային երգեր։ Մեկ հեղինակային երգի հեղինակը, խոսքերի հեղինակը Ավետն է Բարսեղյան, երաժշտության հեղինակը Ռուզաննան Անդրեասյան, կոչվում է Հայ երկինքը։ Նոր է հնչելու։ Այո։ Եվ բացի դրանից եւս մեկ երգ հեղինակային կլինի, բայց դրանից չեմ խոսի։ Ո՞վ ես, այս նույն կինոյի սցենարով, բայց արդեն քո ճանապարհով դու ես այդ նույնի միջով անցնում, պատմիր մի փոքր ուտ երգը բարձի ընտրելը։ Իմը մի քիչ ավելի քիչ է, որովհետև հստակ պատկերացումներում ենք։ Չէ, բավական ծանոթ չենք, բայց ինչը վերաբերվում է օրակարգին, հա, նույն բանը, ինչ որ ասաց Անահիտը, նույն բանի մեջ ես եմ։ Երգերը ընտրել ենք հստակ երկու հեղինակային երգ, մեկը միջազգային, չէ, միջազգային չէ, սխալվեցի, մեր հիթերից, այսինքն կարամ ազգային, հա, չեմ թաքցնի, որ նա Առնո Բաբաջանյան եմ ընտրել, որովհետև շատ լավ կամուրջ է, էլի, հայկական ու ռուսական։ Իսկ Առնո Բաբաջանյանի որ երգը։ Չքնաղ երազ։ Հրվից ես քեզ։ Անահիտը իմացավ, արդեն։ Անահիտը իմացավ։ Հիմա Անահիտը նրանք մրցելու են արգելի ռուսաճողներ, մենք հիմա ամենից կանենք, որ նրանք կրվեն միջև եթերի ավարտը։ Այդ սոլիդ պահվածքը կոլեգայի հանդեպ պետք է միշտ լինի, անկախ ամեն ինչից, մրցույթը մրցույթ է, բայց միշտ պետք է հարգես քո կոլեգային։ Մանավանդ որ հայրենակիցներ ենք։ Ուսես երբևէ մտածել եք, որ կմասնակցեք նոր ալիք մրցույթին։ Վստահ եմ հետևել եք, երբևէ եղել է տենց միտ կամ երազանք մասնակցելու։ Չէ, ես շատ հանկարծակի ստացվեց, ինձ տենց առաջարկեցին, որ մասնակցեմ, ես միանգամից որոշեցի, որ ասեմ, հա, համաձայնվեմ։ Իսկ Ռիվզինը ձեզ նախընտրական փուլում խորհուրդներ տվեց, չհասցրեցին, չհասցրեցին շփվել, անկեղծ ասած, ինձ ասել էին, որ ոնց որ ելույթս լսելուց հետո գնացեք, զանգենք ձեզ այդ վիճակով, էլի։ Ես դուրս եմ եկել, հետո տենց մի 40 րոպեի զանգեցին, բա ուր ես քո անունը հայտարարում են, ու Անահիտը ստիպած մենակա դուրս եկել եթերով։ Ես մնացել եի, իմացել եմ դուք ասել եք։ Ես բավականին սոված էի այդ օրը, գնացինք։ Որտեւ չգիտեմ ինչի է այդպես ստացվում, չգիտեմ քեզ մոտ ոնց է, որ օրը որ պետք է ելույթ ունենաս, չես կարող նորմալ հաց ուտել, բայց բավականին սոված էի։ Դեպի դուրս եկել որ հաց ուտել։ Այո, ասկերո, այսպես շորերով փոխված եք։ Մի հատ փոքրիկ բրդություն պիտի Անահիտին բերեր, որ հետո սոված չմնայք։ Դե ինչ, մենք ունենք երկու մասնակից, ուզում ենք լսել ձեր կենթանի կատարումներից փոքրիկ հատված, սկսենք Անահիտից, հետո Մովսեսից, թե Մովսեսից։
Մոսես։ Մոսես, դուք ջենտլմենն եք, կանամ, դուք միասին եք թռնելու։ Ինձ ցույց տամ, ես 13-ին եմ գնում։ Դուք երբ եք գնում։ Հա դու կոնտակտի մեջ էլ չեք իրար, դու Facebook-ում ընկերներ եք։ Follow եք իրար։ Հա, իհարկե։ Ես բաղուց այդ տեղում եմ առաջ։ Այսօր նայեք, սկսեք արդեն։ Իրար հետ գնացեք, կապ չունի ով կհաղթի, ով էլ հաղթի, մենք ձեզ բալետ ենք անում։ Այո, եւ կարևորը լավ ժամանակ անցկացնել եւ հաճույք ստանալ այդ ամեն ինչից։ Դե Մովսես, ինչպես ասում են, առաջինը ձեր կատարումը լսենք։ Դե հենց առնու Բաբաջանյանից էլ մի հացպածքի երազից էլ խնդրեմ զայնակցես ինձ։ Դու ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազմակուր, ես քեզ համար գուցե ոչինչ, հերբից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքի շքնահերաս, արագակին պետք է հերվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Браво! 11, 11, 11. Այս բան ժյուրիները մենք ենք։ Այո։ Դե ի՞նչ, դուք ունեք առավելագույն 11 միավորը, հիմա տեսնենք Անահիտը ինչ կկատարի եւ ես երևի թե կկատարեմ իմ ամենասիրելի երգից մեկը, Վարդուհի Վարդանյանի Հայաստան աշխարհ։ Քեզ ինչպես ես կոչեմ, հայրենիք իմ հայ, հայ քարեր, հայ խաչեր, անգամ ծավն է հայ, ու հավեշ միանում, դու ես իմ սրտում, Հայաստան աշխար, դու ես իմ սրտում, Հայաստան աշխար, Ադինը, ես կարծում եմ Անահիտն է հաղթելու։ Ես էլ։ Հա։ Լուրջ, ինչ ես մտածում։ Ես հավատում եմ Անահիտին։ Արի ռեալ լինենք, բոլորս է գնում ենք մրցույթների մասնակցելու։ Շատ կարևոր է քույր չգտնվել եւ այսպես ուշ ռեալ դատել այնտեղ։ Նայել ես մասնակիցներին, համեմատել ես եւ ո՞նց ես գնահատում քո ուժերը։ Իմ ուժերի մասին չեմ ուզում խոսել, միակ բանը որ կուզեի ասել իմ մասին, որ հարցին պատասխան ինչի, որ ինչ չեմ թերագնահատում, բայց մնացածը շատ ուժեղ։ Դե այս դեպքում մնացածը այդքան էական չեն, եթե խոսքը վերաբերում Անահիտին, անկեղծ ասեմ, Անահիտը շատ ուժեղ։ Այո, նույնը հիմա Անահիտին է, այո, հարցում եմ, Մովսեսն է հաշտելու։ Ինչպես է գնացում ձեր ուժերը։ Շատ լավ է երկում, բնականաբար, իմ կարծիքով տվյալ պահի ելույթից է կախված ամեն բան, որովհետև դու կարող ես շատ լավ երգել, բայց մրցույթի ժամանակ, հենց տվյալ պահին դու այսպես խառնվես իրար, չկարողանաս հստակ լավ ներկայացնել քեզ, քո երգը ու առհասարակ։ Եվ վերջո կամի բան, չէ, ու մաստղը բռնում է, դա էլ շատ այսպես սուբյեկտիվ որոշում է ժուրին։ Ես համակարծիք եմ արտակ քեզ հետ, բայց ես տարիների ընթացքում փոքր տարիքից մասնակցելով մրցույթների մի բան եմ հասկացել, որ կարևոր է լավ ճիշտ ելույթ ունենալը եւ վերջ։ Մնացածը կլինի։ Ամեն դեպքում չափանիշ գոյություն ունի աստղը բռնելու, էլի այդտենց տեզերական մակարդակի չի ստացվում, այսինքն երկուսը փորձում են անել։ Դե որ ստացվեր տեզերակ, ինչ պատ կլինի։ Իսկ լինելու ժյուրիի կազմում արդեն տեղյակ եք թե ոչ։ Ես մոտավորապես անցած տարիների, այսինքն ընկերներ ունեմ, ովքեր մասնակցել են բնականաբար, Ալեքսանդր Ռևզինը, Մուխինան պրոդյուսերը, երաժշտական, կարծում եմ Ֆիլիպ Կերկորովը, Իգոր Կրուտոյը, այդպես Աստղաբույլը։ Աստղաբույլը գնահատի։ Դուք ինչ ակնկալիքներ ունեք այնտեղ մեկնելու եք, եթե չեմ սխալվում, 1 ամիս է, չէ՞, տևում process-ը, դուք այնտեղ փորձեր եք, ծով չեք գնալու։ Ես Սոչիում չեմ արել։ Հա, Սոչիում, բայց ամնավատը որ դուք ժամանակ չեք ունենալու։ Այո, ցույց են տալիս, ես գիտեմ, որ նման ինչ որ կանոնակարգի մեջ կա կետ, որ արտիստը իրավունք չունի գլոբալ ծովում, որտեղ կարող է մրցել, հիվանդանալ եւ վերջ։ Մրցի չես հիվանդանալ, դու խաշոթակում գնալ։ Մի հատ գլոբալ գգակ, ոնց կարելի է ծովի շոթը։ Ինչ ակնկալիքներ ունեք այս մրցույթից։ Մեկնում եք մասնակցելու եւ այլն հաղթանակ։ Անահիտ, դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Իմ ակնկալիքը լավ անահիտական, այսպես ելույթ ունենալը, հստակ ճիշտ սիրուն, որ ես հետո այսպես հետնեմ, հպարտանեմ, ասեմ ապրեսան։ Ես պետք է շարունակեմ ասելով, որ ամենակարևորը թե պետք ինքնավստահություն ցուցաբերելուց է տենա, որ ազգի պատիվը բարձր պահենք, որովհետև այս պահին շատ կարևոր է այդ։ Ու թե կլինի այդ Անահիտը, թե կլինեմ ես, իմ համար կարևոր է, որ այդ լինի։ Մենք հստակաբար դա նկատում ենք, որ երկուսից խոսքից էլ իսկապես դա նկատելի է առանց չափազանցության։ Մեզ ասեք, դուք նայել եք նախորդ տարիների Նովայ Վալնայի ելույթները։ Իհարկե։
Ումն է ամենատպավորիչը ձեզ համար? Տորես. Ես անկեղծ ասեմ, իմ ինձ համար ամենատպավորիչը Սոնա Շահգերդյանին է։ Հայերից, հայերից, հա, ես հայերին եմ։ Ես որովհետև ընդհանուր միջազգային եթե նայենք, Ջամալայի ելույթն է ինձ շատ տպավորել, կարծեմ 2009-8 թվականներին։ Իսկ հայերից Հայրից Սոնային, Շակելյանին, Ռուբենյանին, Էրիկին, բոլորին։ Հա, Էրիկի թվայս լինեն։ Շատ, շատ։ Բոլորին էլ տպավորիչ էր, բայց ես կարազնացնեմ Սարոյի կատարումը։ Սարոյի։ Հա, երկիջ, որ վերջերս գնաց։ Իհարկե, վերջին նորավանան ինքը հաղթեց նորալիքը։ Դե ինչ, մենք ձեզ մաղթում ենք այնպեսի փայլուն ելույթ, որ Այո, դուք արդեն նշեցիք, որ կարևորը ազգային ոգին արտասնելն է եւ դա հենց հաղթանակն է, անանձնային հաղթանակը, որտեղ արդեն անձով չէ պայմանավորված, շատ շնորհակալ ենք հյուրընկալվելու համար եւ մաղթում ենք ձեզ լավ օրեր։ Բարի լույս։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Գիտեք ինչ եմ մտածում։ Ահա։ Համառ եւ հաստատակամ լինելու շնորհիվ կկարողանաք հաջողությամբ լուծել դժվարին խնդիրները, որոնց պակասն այսօր չեք ունենա։ Շատերի համար նաեւ մի շարք հնարավորություններ կլինեն հաջողության հասնելու եւ առաջընթաց ունենալու համար։ Հնարավոր է գործընկերների հետ կոնֆլիկտներ լինեն արդիք։ Շատ ուրախ եմ պետք լինել։ Իրավիճակներ լինեն, սակայն պետք չի ամենի սրել։ Հնարավորինը զուսպ եղեք այս օրերին։ Հիմա ծանոթանանք օրվա աստղային պատկերին։ Խոյ, բարենպաստ շրջան է սկսվում։ Նախկինում ձեզ երկար ժամանակ մտահոգված խնդիրների լուծման համար ժամանակ է հարկավոր։ Օգտվեք առիթից ու հնարավորին արդյունավետ անցկացրեք ձեր օրը։ Ցուլ. Օրը հարմար է շփումների համար։ Ձեր գաղափարները աջակցություն են ստանում, այդ թվում եւ այնպիսի մարդկանց կողմից, ումից դուք չեք սպասում նման բան։ Երկվորյակ. Բարենպաստորը մի շարք առումներով Ի տարբերություն մյուս նշանների ներկայացուցիչների, այսօր դուք չեք մոռանա պլանավորած գործերի մասին եւ անգամ ուժ եւ ցանկություն կգտնեք դրանցով զբաղվելու։ Խեցգետին հարմար օր է պաշտոնական մարդկանց հետ ոչ պաշտոնական մթնոլորտում շփվելու համար։ Այսօր հաստատված ծանոթությունները ձեզ օգտակար կլինեն որոշ ժամանակ անց։ Օրը հարմար է ուղևորությունների համար։ Արյուծ Լավ օր է ցանկացած տեսակի փոփոխության համար։ Փորձեք հստակություն մտցնել գործերում եւ մտերիմների հետ հարաբերություններում։ Լավ ժամանակաշրջան է նոր ծանոթությունների համար։ Կույս, դուք անում եք ամեն հնարավորը հաջողության հասնելու համար, սակայն ձեր ջանքերի արդյունքները դեռևս աննշան են։ Մի կորցրեք լավատեսությունը, ամեն ինչ կստացվի։ Միայն թե մի փոքր ուշ։ Կշերք, օրը բարենպաստ է շփումների համար։ Ձեզ հաջողվում է հասնել փոխըմբռնման մտերիմների հետ, պայմանավորվել ընդհանուր խնդիրների համատեղ լուծման վերաբերյալ։ Օրը հարմար է նոր նախագծերի վրա աշխատելու համար։ Կարիճ, լավ օր է մասշտաբային մտահղացումների իրականացման համար։ Հնարավոր են գումարային մուտքեր։ Երեկոն անցկացրեք ընկերների եւ ընտանիքի անդամների հետ։ Աղեղնավոր։ Առաջ գնալու ժամանակն է։ Նոր հնարավորություններ են բացվում։ Արժե մտածել այն մասին, թե ինչպես դրանք շահեք անձևով օգտագործել։ Շտապելու ոչ մի անհրաժեշտություն չկա, բայց մի հրաժարվեք նոր առաջարկներից։ Այդ երջյուր, չնայած դժվարություններին եւ թյուրիմացություններին, որոնցից զերծ չէ օրը, ձեզ կհաջողվի կոնստրուկտիվ մոտեցում ցուցաբերել։ Շանս կա լուծելու այն խնդիրները, որոնք ձեզ անհանգստացնում էին վերջին շրջանում։ Ջրհոս, այսօր ոչ ստանդարտ որոշումներ կայացնելու օր է։ Մի վախեցեք նորություններից։ Դրանք ոչ միայն ձեզ չեն վնասի, այլև նոր հորիզոններ կբացեն ձեր առաջ։ Ավելի համարձակ եղեք։ Ձկներ, օրը հանգիստ կանցներ, եթե դուք ինքներդ չորոշեիք վերադառնալ վաղանցյալի խնդիրներին։ Մեծ օգու դրանից չի լինի։ Դուք միայն հերթական անգամ կծանրաբեռնվեք։ Ցանկալի չէ ինչ-որ բան շրջադարձորեն փոխել։
Բարի Լույս։ Բարի Լույս։ Մենք համարյա ամփոփում ենք երկիչներին, երաժիշտներին ճանապարհեցինք, ճիշտ պահն է խոսքը փոխանցելու Սաթենիկին, որտեվ նա այսպես գեղեցիկ թավայից հանում է մեր նախաճաշը։ Մեր նախաճաշը։ Սաթենիկ, բարի Լույս։ Բարի Լույս, նախաճաշն արդեն պատրաստ է, ես մեկը դնեմ տախտակի վրա եւ կտրեմ։ Ինչ եմ օգտագործել համեղ արակ նախաճաշ պատրաստելու համար։ Կարակ, պանիր, սամիտ, դասական բաղադրատոմսում ներառված է սխտոր, բայց ես օգտագործել եմ սխտորի փոշի եւ վալա, համեղ հագեցնող նախաճաշը պատրաստ է։ Սիրելի հեռուստադիտողներ, վաղը շաբաթ է, հաջորդ օրը կիրակի, հանգստյան օրերը առջևում են, այս եթե հոգնած եք, չեք ուզում խոհանոցում թող ու բող ունենալ, պարզապես որպես նախաճաշ կարող եք սա էլ պատրաստել։ Ձեզ լավ հանգստյան օրեր, կհանդիպենք երկուշաբթի օրը։ Հաջողություն։ Այո, Սաթենիկ, ձեզ հաճելի եւ սիրառատ հանգստյան օրեր։ Մենք ձեզ շատ սիրում ենք։ Բայց ձեր շաբաթ կիրակիները, որ երկուշաբթի նորից ծովում են։ Նաեւ ուրբաթ երեկոն։ Այո, նաեւ այսօր ուրբաթ երեկոն։ Լավ, որ լավ դրամատուրգություն դիտեք Armenia TV-ի։